Հայաստանի ազգային անվտանգության ծառայության սահմանային պահպանության զորքերը նշում են մասնագիտական տոնը։ Ծառայության 25 տարիների ընթացքում կանաչ բերետավորները հսկում են Իրանի և Վրաստանի հետ սահմանային պահպանությունը։ Սահմանային պահպանության զորքերի հրամանատարն իր խոսքում ընդգծեց, որ Հայաստանի սահմանային պահպանությունն իր բնույթով յուրահատուկ է։ Սահմանները հսկում են 3 տեսակի ստորաբաժանումներ։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի, Ռուսաստանի Դաշնության, Դաշնային անվտանգության ծառայության սահմանապահ վարչության և Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ստորաբաժանումների կողմից։ Ռուսական սահմանապահ զորքերի հրամանատար իրենց աշխատանքն անվանեց ավելի շատ ճակատագիր, քան մասնագիտություն։ Ռուս զինվորականը բարձր գնահատեց հայ սահմանապահների ներդրումը տարածաշրջանային անվտանգության գործում։ Հայ և ռուս սահմանապահները միշտ էլ աչքի են ընկել իրենց արդյունավետ և ամուր գործակցությամբ։ Ելույթներից հետո պարգևատրումներ, մեդալներ ստացան ծառայության ընթացքում աչքի ընկած սպաներն ու շարքային զինվորականները։ Կարևոր է Հայաստանի Հանրապետության դեֆիլեից հետո իրենց ունակությունները ցույց տվեցին նաև սահմանապաշտպանները, բոլորը Բելարուսից էին և հասկանում էին միայն ռուսերեն հրամանները։ Սահմանային պահպանությունը իրականացվում է նաև գերժամանակակից տեսանկարահանող և ջերմազգային տեխնիկայով։ Ամեն օր նման տեխնիկայով տեսադիտարկում է կատարում 450-500 սահմանապահ հերթափոխ։ Ավան Ասոյան, Անդրանիկ Արթենյան, ժամը լրատվական։